ես շատ զգուշապետ լինել, դու գիտես, ես չեմ դիմանա, եթե քեզ հետ ինչ-որ բան պատահի։ Յուրիկը շատ է խորացել, նշանակում է իսկապես մեր վրայով քայլելու ցանկություն ունի։ Եկա այս անգամ այնտեղ կգնանք, որ սաղ կյանքդ էլ հերդ մանգամ ես չի գտնի։ Ամեն ինչի պիտի սպանես մի մարդու, այդ մարդը քեզ բացի լավությունից ուրիշ ի՞նչ է արել։ Բարև ծիտիկ, ողեցար, ուր իա։ Կանգնի, բան չունեմ ասելու, մութ է, բայց իմ դեմքը չէ հիշել անհնարին է։ Դու անժելինս միքին էի տպեցիր, սպանված անժելին էր, այն իշեր, կո Հարազատ Թշնամի, վաղը, Արմենիա TV-ի եթերում։